Ամանորին ընդառաջ, անհավանական, մեծ, շատ մեծ զեղչեր Վենուս Էլեկտրոնիկ խանութ սրահներում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովում 3 հանդիպումներ է անցկացրել խորհրդարանական խմբակցությունների ղեկավարների հետ, հայտնում են կառավարությունից։ Փաշինյան առանձին հանդիպել է Միքայելի խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցին, Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանին և Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանին։ Հանդիպումների ընթացքում քննարկվել է 2021 թվականին խորհրդարանական արտահերտ ընտրությունների անցկացման հարցը և լսել խմբակցությունների ղեկավարների կարծիքներն ու դիրքորոշումները։ Խորհրդարանական ընդդիմության ղեկավար հանդիպման ավարտին հայտարարել են իրենց դիրքորոշումը մնում է անփոփոխ, վարչապետը պետք է հեռանա։ Իմ դիրքորոշում, ինչ որ ես ասել եմ հրապարակային, նույն ասեցի վարչապետին, որ այսօր այս իրավիճակից երկիրը հանելու համար անհրաժեշտ է իր հրաժարականը, միայն ելքը դա է։ Իսկ ասեն խորհրդանական ընտրությունների համար հարց առաջ տանելու, ասեմ այդ դեպքում պետք է դուք չլինեք ժամանակավոր պաշտոնակատար։ Եթե դա երբ որ ընդունելի կլի, մնացածի մասին կբանակցենք։ Վարչապետը առաջարկում է ինքը մնա ի պաշտոնում եւ գնանք խորհրդանական ընտրություն։ Ինչին մենք ասել ենք որ դեմ ենք եւ հիմա այդ մեր խորհրդանշումը վերահաստատեցինք, այսինքն ես ներկայացել եմ մեր մտածումը, վարչապետը ներկայացել է իր մտածումը։ Սա է ինչ բոնդե կոմպրոմիս չէ, հա՞։ Այս կարող եմ ձևակերպել այսպես։ Ճգնաժամը շարունակում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը շնորհավորական ուղեր ցեղել վարչապետ Նիկոլ Փաշինյանին գալիք Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների արթիվ։ Այս մասին տեղեկանում ենք վարչապետի պաշտոնական կայքից։ Ուղերձում նշված է հարգելի Նիկոլ Վովայի, ընդունեք Ամանորիա եւ Սուրբ Ծննդյան անկյաց շնորհավորանքներս։ Անցնող տարին ամենևին էլ դյուրին չէր եւ ցանկանում եմ հուսալ, որ նրա բերած փորձությունները կմնան անցյալում։ Կարևոր է, որ մենք լիովին համոզվեցինք մեր երկրների միջև բարեկամական դաշնակցային հարաբերությունների նշանակալի լինելու մեջ։ Վստահեմ, որ հայ-ռուս Հայաստանյան բազմաբնույթ կապերի հետագա զարգացումը համահունչ է մեր եղբայրական ժողովուրդների հիմնարար շայրին և ընդանում է Անդրկովկասյան տարածաշրջանում խաղաղության, անվտանգության և կայունության ապահովման ոգով։ Մաղթում եմ ձեզ, ձեր հարազատներին և մտերիմներին քաջառողջություն և բարեկեցություն, իսկ ձեր բոլոր հայրենակիցներին երջանկություն և բարգավաճում։ Հայաստանում Եվրամիության դեսպան Անդրեա Վիկտորին Ամանորյա ուղերձեղել, որում նշված է. «Մենք ներդնում ենք ամեն հնարավոր ջանք աջակցելու Հայաստանին այս բարդ իրավիճակում»։ Համավարակի բռնկման սկզբից եւ այդ մենք համավարակի հետևանքների չեզոքացման ուղղությամբ մեծ աշխատանք ենք կատարել։ Մինչ այժմ մենք տրամադրել ենք 35.6 միլիոն եվրո Հայաստանի կառավարությանը աջակցելու խոցելի խմբերի ընտանիքներին եւ գործարարությանը։ Մեր անդամ պետությունների հետ Լեռնային Ղարաբաղի պատերազմի հետևանքով տուժած բնակչությանը ցուցաբերել ենք հումանիտար աջակցություն։ Եվրոպական հանձնաժողովը տրամադրել է 3.9 միլիոն եվրո աջակցություն տարածաշրջանում հակամարտության հետևանքով դուժած քաղաքացիական բնակչության աջակցելու նպատակով։ Սիրելի հայ ժողովուրդ, բնականոն հանգամանքներում ես կմաղթեի բոլորիս ուրախ նոր տարի, սակայն այսօր համեստորեն մաղթում եմ ձեզ, որ գալիք տարին լինի հույսի և խաղաղության, ինչպես նաև առողջության համավարակի վերջն ազդարարող տարի։ Նաև ցանկանում եմ կորով հանուն ձեզ, ձեր սիրելիների, ինչպես նաև Հայաստանի համար ավելի լավ և պայծառ օրերը թող շուտ գան։ Պերգամոյի շրջանի Լովերեի և Տրենտոյի շրջանի Ռիվա դել Գարդայի քաղաքային խորհուրդները ճանաչել են Արցախի անկախությունը, այս մասին հայտնում է Իտալիայում Հայաստանի դեսպանությունը։ Շնորհակալություն Լովերե, շնորհակալություն Ռիվա դել Գարդա հայ ժողովրդին համերաշխություն հայտնելու և համամարտկային արժեքների պաշտպանության համար, գրված է դեսպանության հայտարարության մեջ։ Որոշում եմ կայացրել վերսնել ձեր կողմից ինձ տված մանդատը և նույն ժամանակ դուրս գալով իմ քայլի խմբակցությունից, այս մասին Facebook-ի էջում գրել է Սյունեցի պատգամավոր Աննա Գրիգորյանը։ Մեր երկրի համար այս դժվարին և պատմական պահին իմ պարտքն եմ համարում ժողովրդի արդարացի պաշտերը լսելի դարձնել, կաշկանդվածություն չունենալով որևէ քաղաքական ուժի առջև։ Մանդատս վերցնում եմ որպես անկախ անկուսակցական պատգամավոր Իշա Սյունիկի, Իշա Վայոց Զորի, Իշա Հայաստանի գրելենա։